Բարձր ձեր սիրելի հայրենակիցներ, ցույց տվեք ողջունել եւ ասել հետեւյալը, որ Ազգային ժողովի 8-րդ գումարման 6-րդ նստաշրջանը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության համար սկսեց բավականին բարդ ռազմակայական իրավիճակում, աշխարհակայական զարգացումները, տարածաշրջանային իրադարձությունները եւ անվտանգության այն միջավայրը, որը գույցուննի մեր շուրջը ես նկատի ունեմ եւ ներքին եւ արտաքին սպառնալիքները ստիպում է մեզ որբեզի մեր քաղաքական ուժը Հայաստան խմբակցությունը ազգային ժողովում եւ ազգային ժողովի դուրս աշխատանքերի ընթացքում լուրջ ուշանդրություն դարձնի այնպիսի կարևոր ուղղությունների ինչպես անվտանգությունն է, պաշտպանությունն է, Արցախը եւ Հայաստան-Արցախի հետ կապող Միջանցկ ցavոք սրտի Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ աշխատանքը թույլ է տալիս եւս մեկ անգամ եզրակացնելու որ իրենք որոշումներ են ընդունում ռազմական իրավիճակին ոչ համահունչ եւ չեն հաշվի առնվում geryaka եւ կարեւոր խնդիրները Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար geryaka խնդիր իրենց իշխանության պահպանումն է Իրան կամբողջ ուժերը ուղղել են այս ժամանակահատվածում իրենց աթորները պահելու եւ ավելի շատ ուշադրություն են դարձնում երկրի ներսում իրականացվող իրադարձություններին, քան այն խնդիրներին, որ Արցախում է եւ Հայաստանի հանրապետության սահ, սահմաններում է։ Երեկվա հարց ու պատասխանը ցույց տվեց, որ Հայաստանի հանրապետության իշխանությունները միջև հիմա 2020 թվականի 44 սուրյա պատերազմից հետո գործում եւ որոշումներ են ընդունում ճնշումների ներքո եւ այն պայմանավորվածությունները, որոնք որ իրենք ձերք են ^{**} բերել, ձերք են բերել, միայն ու միայն տարածաշրջանում նոր խաղացողների, նոր դերակատարների ճնշման ներքո եւ երկու ված քաղաքականություն են իրենք վառում։ Առաջինը Արցախը հաշվելով ադրբեջանի գազում եւ երկրորդը հակառուսական լուրջ այսպես շարժում իրականացնելով երկիրը վերածելով ուժային կենտրոնների միջև կարելի ասել այսպես ռազմա դաշտի բախման միջավայրի այս վերջին ժամանակահատվածում կարևոր եւ դրական իરાդարձություններից մեկը մնում է արցախի հանրապետության նախագահի ընտրությունը մենք շնորավորել ենք եւ այսօր ես շնորավորում եմ եւ գտնում եմ որ այս իրավիճակում այդ համարձակ քայլը եւ այնուհետեւ նաեւ համարձակ թիմի ընտրությունը այն դրական քայլն է լինելու որը որ հնարավորություն է տալու ուրեմն զարգացնելու պայքարի այն ողքին որը որ գոյություն ունի եւ Արցախում և Հայաստանում։ Այս առումով Հայաստան խմբակցությունը եւ մեր քաղաքական ուժերը շարունակելու են իրենց գործունեությունը եւ խորտարանում եւ խորտարանից դուրս հիմնականում անվտանգության հարցերը մեր երկրի առchev կարևոր օրակարգերը առաջ տանելու եւ գեներացնելու այն պայքարի ոգին, որը սուած պետք է լինի կանգնեցնելու դադարեցնելու այդ գահավիժումը եւ նաեւ դրա հիմնական պատճառ հանդիսացող Հայաստանի Հանրապետության իշխանությունների դեմ պայքարը։ Շնորհակալություն։ Մոլոր զախողումները արդարացնելու համար Փաշինյանն ու իշխող քաղաքական թիմը փորձում են ժամանակի եւ տարածության մեջ մեղավորներ գտնել։

որ Փաշինյանը չգտեր տարբերությունը ալմատայի հրչակագրի եւ արձանագրության միջև։ Այդ գիտակցաբար է տանում այդ աղճատումը, որովհետեւ ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը չեմ վավերացել ալմատայի արձանագրություն հրչակագիրը, որովհետեւ դա վավերացման ենթակա փաստաթուղթ չի։ Հայաստանը վավերացրել է Մինսկի կամ Բելովեժյան ཐավշուտի համաձայնագիրը, Ադրբեջանը չի վավերացել։ Այս կնային պայդրությամբ երբ Հաստանը վավերացնում էր այդ փաստաթուղթը Ադրբեջանը ԱՊՀ անդամ երկիր չէր։ Եվ որևէ դրույթ այդ պային չեր վերաբերվում Ադրբեջանի։ Հողում եկա դրում Լևոն Տեր-Պետրոսյանի ինչ-որ հոտվացի վրա, որը ՀԱԿ-ը երեք գիշերա հայտարարություն տարածեց Լևոն Զուրաբյանը, ասելով որ դա այդպես էլ այդպես էլ չինչու մինչև ներգրավցնում։ Ինչ է դա անում որ ըստ յուշտա ինքան մեղը ասում եմ Ալմատայի ղերչակագիրը մեր կադաստրի վկայականն է դրանով աշխարը ճանաչեց Հաստանի անկախությունը ավելի մեծ ցույց չեմ նսեմ Հաստանը իր անկախությունը ղերչակեց սեպտեմբերի 23-ին սեպտեմբերի 21-ի արարքվելի հիման վրա բայց աշխարը ճանաչեց Հաստանի անկախությունը երբ ԽՍՀՄ ազգությունների խորհուրդը հայտարարեց որ Խորհրդական միությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ և քաղաքական տարածքային միավոր այլևս գոյություն չունի։ Ալմատայում հաստանը որոշեց միանալ ապայն, ոչ թե հաստանը որոշեց անկախություն ու չենք։ Այսինքն պրիմիտիվ ստերով փորձում է արթարացնել սեփական ցախողումը։ ասում է ես մեխ չունեի նախկիններն էին այդ խոստումները տվել։ Դե դե տեսնում ես այդ խոստումները չես կարող կատարել, քո համար ընդունելի չեն, ասա ես չեմ կարող այդ խոստումները կատարեմ։ Ինչի ունքն ուղելու փոխարեն աչքը հանեցիր։ Ալմատայի հర్చակագիրը միշտ եղել է բանակցությունների հիմք։ Երբեք չի եղել։ Չկա որևէ փաստաթուղթ, որը կներկայացնեն։ Կարող է Ադրբեջանը փորձել, այո, Հաստանը եւ միջնորդները դուրս են շփրտել այդ թեզը։ Այն փաստաթուղթը, որ ինքը ժառանգել է, որ ինքն է հանդրանացել, հստակ ելված է, որ Արցախի կարգավիճակը որոշվելու է համաժողովրթական քվարկության միջոցով եւ օրակարգը որևէ բանով համանված համանախակված չէ։ Ձեզանից որևէ մեկը երբևից էս 30 տարվա բանակցային գործընթացում լսել երալ մաթա իերճակագնի մաս։ Դա թուրքերի օրակարգն էր, որը Փաշինյանը ընդունեց թուրքերի ճնշման ներքո։ Հիմա որ պիսիան արդարացնի ինքանպիսի հայտարարություններ է անում, որոնք վաղ քաղաքականի լավիճակի փոփոխության դեպքում ելի մերդեմեն օգտագործելու։ Ես դեզ առաջարկում եմ օինակ կարծալ Չիրագովը ընդեմ Հայաստանի վճիրը։ Տեսեք, Իրան կուն վրա են հղում կատարում, խոսսը գնում է մի այդ աճման մասին։ Ռիչարդ Կիրակոսյանի ինչ որ մի հատ հոտվացի։ Ժիրար Սեֆիլյանի ինչ որ մի արտահայտության վրա են հղում կատարում։ Պատկերացեք Նիկոլ Փաշինյանի երեք վայտահությունը, որ ովևէ որ pro haykakan phastark chka aderbajantsner inchkan en tirajavorelu yereq gishervanis minchev shat yerkar zhamanag aysinkhan vochmayin vnas e tvel alnayev sharunakom eir kharakakan haytarutyunnerov vnas tal vorovetev ink'a hamakerpvel e artsakhi gorosti het danum megadrum e bolorin irenis batsi Սեփական ցախողումը ներկայ արդարացնելու համար ասում են որ դա անելուց էլի խնդիրը։ Գիտեք, հակամարտություններ կան, որոնք տասնյակ տարիներ է չեն կարկավորվել, Կիպրոսի հակամարտությունը, Ջամու եւ Կաշմիրը, արաբիստանական խնդիրը, բայց որևէ մեկը Իրան Ալեքսանդր Մակեդոնացի չի են համարում։ Չի Երևան գամ thurը չի առնում եւ չի փորձում Գորդիան հանգույցը կտրել իրա մաքսիմալիստական հայտարարություններով նալիևին berenը լեզու դրեց եւ ալիևն ասի այդպես բանը ասել ես էլ պատերազմը սկսեմ եւ փորձել արդարացնել իր ագրեսիան Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության դեմ եւ verչապես հայաստանի դիրքորոշում արցախի նկատմամբ երբեք այսքան դժնամական չի եղել Ցավում եմ Արայիկ Հարությունյանի հերաշալականի համար։ Դե ինչի էլ զանգեմ շնորհավորեմ Ման Շահրամանյանին։ Մի շնորհավորի զանգի աճակցություն ունի։ Ներ ցանր վիճակում գտնվող ընկերոջը իրոք ցորցուն աճակցությունն ավելի կարևոր է, քան թե դատարկ շնորհավորանք։ Բայց դա էլ մենք չենք տեսնում։ Շնորհակալություն։ Անցնենք հարցերին, խնդրեմ ազատություն ռադիոկայան։ Ա պանոհանյան դուք ասացիք որ այսօրվա սահմանին ստեղծված այդ իրավիճակին հայաստանի իշխանությունը համարժեք քայլեր չի իրականացնում Փաշինյանն այսօր էլ Կառավարության նիստում վերահաստատել է որ շարժերը հակառակորդի ուժերի շարանակվում են հայաստանի սահմանի երկկայնքով ի՞նչ է կակնկալում այսինքն ի՞նչ պետք է աններ այսօր հենց այսpaid իշխանությունը որ չի անում երեք Փաշինյանն ասած դե այնի ճանում են ազգային ազգային ժողովի ամբիոնից հնարա որ չի ներկայացնել, փորձում ենք դիվանագիտական ճանապարով կանխել պատերազմը։ Ինչ պետք եա, առի, չի, առին, առին, ու է արին որ շարակաությունը։ Ցանկացած գերատեսչություն եւ անդվորում նաեւ ցանկացած պետություն պետք է իր գործունեության ընթացքում շեշտադրումներ կատարի։ Փակmass-ի եւ բացmass-ի գախնիկների եւ այն ամենի mass-ին, ինչը ինքը պետք է ներկայացնի հանրությանը, որտեղ հանրության մտավախությունները ըստեյության պետք է պատի հենց ինքը առաջին հերթին իշխանությունը եւ իրենք ասում են որ ազգային ժողովի ամբյունից դրա մասին չի կարելի խոսել նրանք առնվազն չեն տիրապետում այն գործառույթներին եւ չեն տիրապետում այն մեթոդաբանությանը որը իրենք պետք է աշխատեն հանրության հետ Երեկվա մամուլո ասուլի երեկվա հարց ու պատասխանից մենք նաև եկանք այն եզրակացությանը որ հայտնի խոսքեր կան ով ուզում է աշխատել միջոցներ է ձեռնարկում ոչ թե ուզում աշխատել պատճառներ է հորինում այսինքն ինքը արթարացնում է փորձում է արթարացնել ոչ միայն իրեն իր թիմալ իր ինքը փորձում է արթարացնել նաև Ալիևին փորձում է արթարացնել նաև Հակարակուրթին որովհետև իր ը պատասխանների մեջ մենք չլսեցինք որևից է մի բան, ինչի մասին իրենք փորձում են ձեռնարկել։ Ինչ պետք է անի Հայաստանի հանրապետության իշխանությունները։ Նախ պետք է հստակ գնահատական տա, որովհետև լուրջ տեղեկատվության ուժային կառույցների, պաշտպանության նախարարության հետ միասին իրենք են դիտաբետում, այդ ամենը պետք է քննարկվեն տարբեր կարևոր օղակներում, գլխավոր շտաբում, պաշտպանության նախարարությունում, ի վերջո նաև անվտանգության խորհրդում եւ դրանից ելնելով միջոցներ ձեռնարկվում, այն որ ես ասում եմ համահուն չեն գործում, դա երևում է նաեւ մեր հանրապետության ներսում։ Փոխանակ առաջի գիծը իրեն կահավորեն, ինժեներական, շինարարական ամբողջ ներուժը օգտագործեն ը պաշտպանություն ամրապնդելու իրենք այդ ամբողջ ներոժը օգտագործում են օրինակ ասֆալտներ ասֆալտային ճանապարհներ կառուցելով եւ ասելով որ քանի որ ասֆալտներում արագությունը բարձր է դրա համար ճանապարհ տրանսպորտային պատահարներ են լինում ուր է այն ուրճացված ոստիկանությունը փոխանակ բանակը արակ համալրեն եւ բանակի հնարավորությունները բարձրացնեն իրենք միջև վերջին այսպես կարելի ասել մմ վերջին հնարավորությունը իրենք հանդերձավորում են ռոստիկանությունը տարբեր բերետավորների ձևավորում այնինչ այդ ամենը իրենք պետք է անեն առաջի առաջի գծում այսինքն հանրապետության ամբողջ ներուժը պետք է օգտագործվի պաշտպանական կարողությունները հզորացնելու համար այսինքն առաջինը բանակը համալրվի անզնակազմով սպառազինությամբ եւ ռազմական տեխնիկայով ուսումնական լուրջ ցցը ընդած պետք է իրականացվի ուսումնական գործընթաց։ Պետք է իրականացվի զորավարժություններ, ընդ որում զորավարժություններ ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ մեր գործընկեր երկրների հետ միասին, եւ նաեւ պետք է միշտ գտնվել սահմանում ժողովրդի հետ միասին, որովհետեւ այդ սահմանքները սահմաններում են տեղի ունենում, որբեզի ժողովուրդը սահմանում ապրող մեր հայ սահմանապահները, որովհետեւ իմանան, որ իրենք պաշտպանված են։ Սա անհրաժեշտ ամենակարևոր քայլերն են եւ դրա մասին իրենք պետք է հանրությանը տեղեկացնեն։ Գույցուննին նորից եմ կրկնում, բացմաս, որը որ պետք է պատրաստի մեր հանրության մտավախությունը։ Իսկ ինչ վերաբերում է լարվածությանը, ապա յուրաքանչյուր հանգամանք, որը որ հակարակորդի հետ է վերաբերում՝ հռետորաբանություն, ձորքերի շարժ, զորավարժություններ, սպառազինության եւ ռազմական տեխնիկայի համալրում եւ այլ գործոններ Գալիս են այն եզրակացության, որ իրենք իրենց արձակողական հնարավորությունները, կարողությունները զարգացնում են, ավելացնում են, իսկ դա կարող է ելնել նրան, որ մի օր բախում անպայման լինելու է։ Ես չեմ ուզում մեր ժողովրդին վախեցնել, այնթակառակը մեր ամբողջ գործունեությունը, եթե դուք նկատել եք ընդդիմության, սուղած է նրան, որเปզի մենք մեր պայքարի դեմադրության ոգին զարգացնենք մի հարց էլ պարոն Խաչատրյանին ցահմանի երկայնքով ադրբեջանական այդ ձորքի գուտակման զուգահեռ շարունակվում է խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ քննարկումները ստացել են արդեն հայկական կողմ ադրբեջանական կողմի նոր առաջարկները դուք ցավ որքանով է ቂրատեսական համարում ունենալ այսպիսի իրավիճակ սահմանում անդադար գուտակում տեղաշարժ ձորքերի մյուս կողմից փորձել համաձայնեցնել խաղաղության պայմանագրի տեքստը գիտեք խաղությունը հավանաբար հայոց լեզվի եւ ոչ միայն հայոց լեզվի ամենա անգրկում բառն է Լավ է մարդը որ մահանում ասում է հանկչիթ խաղացանք այն խաղությունը որ ալիևն է մեզ առաջարկում դա խաղացանք հանկչել են նշանակում դա չի բերի հակական պետականության երկու հայկական պետությունների եւ հայ ազգի խաղախ, այսինքն անպատերազմ ապագայի բարեկեցիկ կյանքի ազգային իղձերի եւ տեսլականի իրականացման դա կբերի խաղաղությամբ հանգչելուն։ Կլինենք աշխարհի յետնաբեմում ինչ որ միած փոքր երկիր, որը կարտեզի վրա մի գծեր լինի, աշխարհագրական կոնտուրների մասին վստահ չեմ, բասկլինիկ միջազգային քաղաքականության ոչ թե սուբյեկտ, այլ օբյեկտ։ Ինչքան էլ ասես հալվա, վերանումը չի կացրանա։ Քաղաղություն ապահովում են սեփական բանակով, ճկուն դիվանագիտությամբ։ Բանակը զարգացնելու փոխարեն, ինչպես պարոն Ուհանյանը նշեց, իրանք զարգացնում են ռազմականությունը։ Տեսեք դե հանրահավաքների ժամանակ այդ հատուկ ժողատայիններին, որը վերում են, ամուր ջլապինդ մարզված տղաներ են բայց համանագիծը ապահելու համար 25 օրյա հավակներ են կազմակերպում։ Այսինքն՝ մարզված պրոֆեսիոնալներին паում են քաղաքի կենտրոնում մարտկանց, ովքեր 10-15 տարի առաջ ծառայել են եւ հիմա հայտնի չի ինչ ֆիզիկական, պատրաստական, պատասխանատվության վիճակում են գտնվում։ mm -hmm. Իրենց դիտելիքները ինչքանով են իհա, ուրեմն համապատասխանում այսօրվա մարտական գործողություններին մասնակցելու համար տանում են, են համա սահման։ Դա քաղցուն չբերի Օռնա Գրիգորյանը երեկ ներկայացրեց ճիշտ ասեց, ասեց մենք ասեն համար միջազգային կոնսոլիդացիայի փոխան հայտնվենք միջազգային իզոլացիայի մեջ։ Դիվանագիտությունը կաղում է որևէ հաջողություն չարձանագրել։ Պարզն է, վերջի օրնակ երկու տարվա ընթացքում Ալիևը քանի պետական ղեկավարի հետ է հանդիպել, ռազմավարական նշանակության քանի փաստաթուղթ է ստորագրել։ Հայաստանը քանի հաստատուկտե ստորագրել որ երկին է Հայաստանի քաղաքական աջակցություն հայնել մարդասիրականի չխառնակ։ Շնորհակալություն։ Կորպեզի այս հարցը եւ լրաց, լրաց լրացված լինի ամբողջացված։ Տեսեք, այսօրվա իշխանությունները իրենց տարբեր ծրագրերով եւ նաեւ Նիկոլ Փաշինյանը իր խոսույթի մեջ անդատ օգտագործում է որ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքը խաղաղությունն Հաղաղությունը երբեքից չի կարող երաշխիք լինի։ Հաղաղությունը ազգային անվտանգության ռազմավարության հիմնարար արժեք է։ Այսինքն, երաշխիքների գործադրումը ձևավորված արդյունք։ Իսկ երաշխիքները լինում են ազգային եւ միջազգային։ Ազգային երաշխիքները՝ դա մեր բանակն է, մեր ուժային կառույցներն են եւ մեր ներքին ամրությունն է։ Միջազգային երաշխիքները դա լայն ընդգրկվածություն ունեցող արտաքին քաղաքականությունն է եւ ճիշտ հմուտ բանակցային ամբողջ ամբողջ պրոց, պրոց, պրոցեսը։ Եվ այս երկու երաշխիքների գործադրմամբ մենք կարող ենք հասնել միանշանակ խաղաղության։ Սանչարտյոս, խնդրեմ ձեր հարցը։ Ադրբեջանի արտգործնախարարը նշել է, որ Բաքուն առաջարկում է Երևանի խաղաղության համաձայնագրում ներառել ազգային փոքրամասնությունների մասին դրույթ եւ մասնավորապես մանրամասնելով նշել է, որ երկու պետությունները սպարտավորվում են հարգել մեր տարածքներում ազգային փոքրամասնությունների իրավունքները մեր ճամանադրության հիման վրա եւ միշտ միջազգային պայմանագրերի հիման վրա, որոնց մաս ենք կազմում, եթե ամեն դեպքում նման դրույթ ներառվի, ցանկներ իրենից ներկայացնում։ Գործում են որևէ մեկս ա, չի կարող չի ընդհանրում, որ Ալիևը մտաուкваցը Հայաստանում yezdi կուրդ, ռուս, ասորի, հрья, հույն փոկրամասնության ճակատագրով։ Ժանով ինք հուղակի թղթի վրա ֆիքսումը պարտադրում է, է որ պիսի Հայաստանը բացի դերներ, որ պիսի այն ադրբեջանցիներն է եւ նրանց հետ նորտներ, իսկ նրանց բնական աճի են պշատ ավելի բարձր է քան թե Հայաստանինը։ Վերադառնան Հայաստանի հարաբետություն։ Այսքան եթե այդ փաստաթուղթը, որը Իրան կոչում են խաղաղության պայմանագրի ծորագրվի, չզարմանակ, որ մի քանի տարի հետո ադրբեջանցիները վերադառնան mass-is։ Վերադառնան վայք։ Հետո էլ ասեն ժամանակինstեղ ապրեն ադրբեջանցիները, հիմա menk ենք են ապրում հեղական հարակից անցկացնեն եւ վայքը վերանվանեն Ազիզբեկվի։ Չզարմանա, որ Սեվանի արևելքում ադրբեջանցիներ ավելի շատ ինեն քան թե հայերը։ Նույնը վերաբերվում է Կապանին եւ Մեղրին։ Այսքան Ադրբեջանը, որ մենք աշխում ենք Ադրբեջանը իր արյան զարավը միայն Արցախով չի հագեցնելու, այս սա դրա ապացույցն է։ Իրան կպահանջեն այդ փախստակաների վերադարձ։ Իրանը կպահանջեն ռեպարացիաներ։ Վերջիս էլ խոսում են, ասում են, դա եթե միջպետական սահմաններ անցնում Հակարիի կամրջով, դուք 30 տարի հատելեք սահմանը, հիմա եկեք այդ հաշվարկենք, ինչքան մաքս Ադրբեջանի չեք վճարել։ Կտեսնենք, որ Ադրբեջանը մեզ հաշիվ կներկացնի, որը տասնապատիկ անգամ ավելի մեծ կլինի, քան թե մեր հնան կամեն արտակին པարդքը որ Փաշինյանի եւ իր թիմës 5 տարվա ընթացքում են շրայլաբար կուտակել են։ Ումարեմ ասում, ավել լավ այդ փաստարթուղթը չլինի եւ այսօր Հայկական դիվանագիտությունը պետք է փորձի խուսափել որևէ թուղթ ստորագրելուց, որովհետեւ այդ թուղթը ոչ թե կլինի կադաստրևական, ցավով եմ ասում, այլ կարող լինի մահավան վկայական մեր պետականության համար մի հարց եմ տվել ուրախ բանով վերջացնելուց ես կարելի է սրան կարճ ավելացնեմ այս առաջարկությամբ իրենք փորձելու են նաև հավասարություն դնել ազգային փոքրամասնությունների եւ արցախում ապրող մեր հայ բնակիչների իր իս պատմական տարածքում ապրելու հետ այսինքն փորձելու են արցախի բնակիչերին անվանել ազգային փոքրամասնություն այնինքն Արցախը իր ստարածքում խորթային միության փլուզումից հետո խորթային միության օրենքներով ինքնորոշվել է եւ ապրել է տարիների վեր ընդ որում օրինակ հանդիսանալով շատ-շատ հարցերում եւ Ադրբեջանի եւ Հայաստանի եւ Վրաստանի համար եւ մյուսը սրան հետք կապված ամենակարևոր խնդիրը որ Հայաստանը պետք է իրականացնի դա ժողովրդագրական խնդիրներն են դա մեծ աշխատանք է դրա մասին հիմա ես չեմ ուզում խոսել ինչ վերաբերում է ադրբեջանի ցորցողություններին ապա ադրբեջանը ինքը հանդիսանալով ագրեսիվ փորձում է հայաստանի վրա ագրեսիվ պետության նկատմամբ պատժամիջոցների որոշակի տարեր կիրառել դա էթնիկ զտումներն են Դա բանակի ուժով բանակցություններն են։ Դա ստիպելն է հրաժարվել օրինակ բանակից։ Իրենք ասում են, չէ՞, բանակ չ, չպետք է ունենanak։ Դա ռեպարացիաներն են։ Դա տարբեր տնտեսական ճնշումներն են։ Այս ամենը հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է որոշումներ ընդունեն, իսկ մեր ազգային ժողովում մենք մեր գործունեությամ բорцоելու ենք դրա դեմ են պայքարել։ Արոզանա ջան ներողություն եմ խնդրում ժամանակը սպառվաց է բայց շատ կարճ շողիկ ջան խնդրում։ Ա պարոն Խաչատյան, քանի որ արցախի իշխանության փոփոխությունից հետո դիմությունը ավելի տեղ է, կը այնտեղ իրադարձություններից որոշակի արմով կուզեի դուք ասեի կը լաչինի միջանցքի ղործարկման հետ կապված բանակցությունները, այսինքն դրա բացվելու հետ կապված ինչ պատկեր ունենք։ Հիմա բանակցություններից դեր երրորդ, արդեն երրորդ օրն է արդյունք չկա, միջդեռ այդ բեռնատարի անցկացումից հետո խոսվում է, որ պետք է նաև ղործարկվի լաչինի միջանցքը։ ո Իհարկե ինչ որ բաներին տեղի ակեն, բայց վստահ չեմ որ կարող եմ ասեմ, որովհետեւ ինձэл որ ասել են։ Եվ վստահ չեմ որ իրականությանն են հապատասխան ինչ որ բաներ, որովհետեւ շատ բաներ երկենտադրությունների մակարդակի։ Բայց այդ միջադեպը, որ եղավ կամ միջոցառումը, այդ մի էպիզոդը ցույց է տալիս, որ ադրբեջանցիների խոսքին հավատալ եւ իրենց յերաշխիկներին հավատալ վստահել շիկարելի հերթական անգամ ադրբեջանը ապոցես ու իրանք ստախոս են եւ որեւեվե խոսք որեւեվե խոստ, որև խոստում չեն արգում չէ՞ չե, որովհետեւ բամնարվածությունը ի՞նչ է գալիս է ռուսական կարմիր խաչի մեքենան բացում են երկու ճանապարներա մեքենան եկավ ճանապարը չբացվեց եւ այս նույն օրինաչափությունը իրանք կիրառելու են բոլոր բամնարվածությունների վրա բացարձակապես բոլոր Եթե ոբար են պնդումները, որ Ալիևը քիրտ է, կառուցողական է, շահագրգռված է հարցելուց, մոլորության կամ մոլորեցնելու ցանկությամբ է պայմանավորված։ Պան Խաչատյան, այսինքն կառավարությունն ողջունում է, որ այդ գործընթացը ցեյցյան տապալվեց, այդ պայմանավորվածությունը փաստորեն տապալվեց։ Այդ պայմանավորվածությունը փաստորեն տապալվեց, բայց 3-3 կան, եթե չեմ սխալվում, ելի ինչ-որ քննարկումներ եղան։